Ողջույն։ Շարունակում ենք վերցանել ժամանակակից աշխարհի եւ աշխարհակահաղականության գաղտնագրերը եւ ինչպես միշտ Աշոտ Մանուչարյանի հետ։ Բարերեկո։ Բարերեկո։ Հիշում եք ռուսական Իլ-20-ի կործանումը Սիրիայի տարածքում, երբ իսրայելական ինքնաթիռները փաստորեն հարվածի տակ դրեցին ռուսական Իլ-20-ը եւ սիրական ուժը խփեցին այդ ինքնաթիռը, հիշում եք։ Լայք հասկաց։ Իսկ բոլորովին վերջերս աննախադեպ հրետակոծության ենթարկվեց Իսրայելը, այնպիսի հրետակոծության, որ նա չի հիշում իր պատմության մեջ և այնպիսի էֆեկտիվությամբ, ինչպիսին ապշեցրեց ամբողջ աշխարհին։ Իսրայելի այսպես կոչված պողպաթե գմբեթը, հա, ճիշտ եմ ասում, պողպաթե գմբեթը 460 հրթիռներից ընդամենը 100-ին որսաց։ Կապ տեսնում եք այս ամենի մեջ։ Երկու մասի է բաժանում հարցը ձեր, մեկը ակնարկ էր տեխնիկական մասնակցությանը ռուսական հնարավորությունների ռեփ համակարգերի մասնավորապես, որպեսզի ուրեմն ստեղծեն բարդ իրավիճակ իսրայելի համակարգերի աշխատանքի համար, և կա այդպիսի բան, թե չէ, բայց կա երկրորդը, որը այսպես էապես ավելի կարևորը և առկայությունը ակնհայտ է։ Ռուս զինվորականները այդ օրը, երբ որ խփվեց ինքնաթիռը, իսկ հետակայում նրանց ուրեմն լսելով, գնահատականներին ծանոթանալով եւ այլը, նաեւ ռուս ժողովուրդը պատերազմ հայտարարեցին Իսրայելին։ Այդ պատերազմը ոչ միտեղ չի ասվել դրա մասին, ոչ ոք չի խոսել, մենք լսել ենք ինչ-որ գնահատականներ, բանական է, բավականին այսպես, հա, կարծր կարող է գնահատական, բայց ես վերծանում եմ եւ պնդում եմ, որ հայտարարված է պատերազմ, որովհետև գնահատականները, որ Իսրայելը որպես պետություն, նրա ուրեմն պետական համակարգերը օգտագործվում են համաշխարհային ուրեմն այդ ֆինանսական համակարգի ներկայացուցիչ վերակացու տարածաշրջանային եւ ինչ որ բաները մեր նաեւ գլոբալ վերակացու Նատանյահուի կողմից, որպեսզի իրականացնել դրա կամքը, եւ եթե անգամ եթե մեկը Իսրայելին վերածել է գործիքի պետությունը, իհարկե տխուր է, որ դա արտահայտվում է եւ ժողովրդի վրա, բայց բոլոր դեպքերում մյուսները, ում դեմ դա օգտագործվում է, երբ որ դա հասկանում են, արդեն հակփորձում են այդ գործիքը կոտրել։ Եվ Ռուսաստանը երկար չէր ընկալում, թե ինչ է որտեղ է կատարվում, այլ Ռուսաստանը չէր ընկալում, որ քառորդյա պատերազմը ստեղծվել է այդ գործիքի միջոցով։ Այնտեղ կար ինչ որ Ադրբեջան, ինչ որ լոբիստներ Ադրբեջանի ռուսական համակարգում եւ այլ եւ այլը, բայց հետո պարզվեց, որ այնտեղ կա Իսրայել, որը լուծում էր հարցեր համաշխարհային աշխարհական համակարգի, այդտեղ պետք էր քաոսի նախադրյալներ պատրաստել այս տարածքում։ Եվ այսպիսի օրինակները բազմաթիվ են, Հայաստանի մենակ վերաբերյալ կա մի քանի բաներ մեզ հետ կապված, ուր մնաց այլ երկրների հետ, այսինքն Իսրայելը չհայտարարված պատերազմ էր վարվում ընդդեմ Ռուսաստանի ռուսական համակարգի, որտեղ Ռուսաստանում կան նույն այդ համաշխարհային ֆինանսական համակարգի նրանց ներկայացուցիչները, բաները, եւ հարված էր հասցվում ռուսական համակարգին, չթողնելով նրան կայանալ, վերածելով նրան այլ բանի։ Երբ որ սա ֆիքսվեց, հայտարարվեց պատերազմ, այս սա է մահացու վտանգը ներկայացնում Նատանյահուի եւ նրա համակարգի համար։ Հարցը ոչ միայն նա է, որ ռեփ համակարգեր են միացնում, անգամ եթե միացնում են, Իսրայելը միշտ այնպես էր խոսում, որ այս 300-ն էլ կջախջախի, այս 400-ն էլ, եւ ընդհանրապես ով է, ինքը համար մեկն է, եւ այլ եւ այլը։ Ես նորից կրկնում եմ Իսրայելը, բայց խոսքը գնում է Նատանյահուի եւ նրա գործընկերների մասին, աշխարհական համակարգի մասին Իսրայելում եւ իսրայելի գործիքների օգտագործումը, ուղղակի կա մի հատ նրբին հարց։ Ռուսաստանը Ուկրաինայից հետո եւ բոլոր ժողովուրդները երկիր մոլորակի, երբ որ ստիպված են լինում իրար դեմ գործել այսպիսի բաներում, պետք է մաքսիմալ աշխատել, որ հարվածը հասցվի պետական համակարգի այն հատվածներին, քաղաքական, ֆինանսական համակարգերի այն հատվածներին, որոնք ռեալ վերածված են գործիքի, եւ մինիմալ հարվածներ հայտնվի ժողովրդներին, որտեղ հանկարծ չփոխարինվի շտամանքը այդ աշխարհական համակարգի հետ, ուրեմն շնամանքով կոնկրետ ժողովուրդների հետ։ Բարդ հարց է շատ դեպքերում, բայց պետք է կարողանա Ռուսաստանը, ասեցիք, պատերազմ հայտարարել Իսրայելին, Ռուսաստանը Թուրքիային էլ էր պատերազմ հայտարարել
ինչ եղավ։ Ռուսաստանը հայտարարեց համաշխարհային բաշխարհական համակարգի վերակացու Էրդողանին պատերազմ։ Էրդողանը շատ արագ սկսեց բղավել, ճչալ եւ այլ եւ այլ, որ ինքը ոչ մի կապ չունի համաշխարհային բաշխարհական համակարգի հետ։ Իրականությունը շատ բանում այդպես է։ Եթե Նատանյախուն ակնհայտ վերակացու է, Էրդողանը պարզապես ճարպիկ տղա է, ինքը փորձում է հարմարվել և մաքսիմալը փոքել, այսինքն ժամանակակից քաղաքական գործիչ, բայց ֆունդամենտալ իմաստով, թե նա ուր է ուզում տանել Թուրքիան, հաստատ այնպես չի, որ նա ուզում է Թուրքիան տանել, որ ամեն մի թուրք, ուրեմն ամբողջ կյանքը նվիրի նրան, որ ուրեմն մաքսիմալ փող կուտակի և մաքսիմալ հաճույք ստանա։ Թուրք ժողովրդի այլասերումը չի մտնում Էրդողանի պլանների մեջ։ Նա մտածում էր, որ ինքը կարող է ճարպկություն անի եւ երկու աթոռին նստի, աշխարհականի հնարավորությունները ստանա, հզորություններ, ձեռքբերումներ ունենա, հետո անի այն, ինչ որ ինքը ծրագրում էր։ Բայց այսպես չի ստացվում։ Եվ նա պետք է ընտրություն կատարեր, եւ նրա գոնե այս պահի ընտրությունը այդպիսին է, որ նա ուրեմն ընտրել է հակառակ ճամբարի մասնակցությունը, մյուս ճամբարում ուղղակի դամ պահելով։ Սա չի նշանակում, մեկը երբ որ դες ճարկություն է ցույց տալիս, արդեն միշտ կասկածը կա, եւ հավաստիացնում եմ, եթե մենք ձեզ հետ խոսեցինք այդ կասկածի մասին, ռուսական համակարգերի մեջ այդ կասկածը հազարապատիկ ավելի ուժեղ է։ Այսինքն նրանք անում են բարեկամությունը, աշխատելու են ուրեմն այդտեղ խախտումներ բաներ թույլ չտան, բայց շատ ուշադիր են հետևելու Թուրքիայի ամեն մի, նույնիսկ ամենաչնչին խախտմանը։ Օրինակ, Պատրիարքի գործունեությունը Ուկրաինայում։ Սա նույնպես հաշվառվում է Կոնստանդնուպոլիսի Պատրիարքի մասին։ Սա նույնպես հաշվառվում է Ռուսաստանում որպես միավոր, միավոր Թուրքիային վերաբերող։ Այսուհանդերձ աշխարհի այսօրվա ընթացքում բեկում համարում եք Խզբուլայի կողմից այս մասսայական հրթիռակությունը, թե առայժմ Համասի, եթե գործը հասավ Հեզբոլային, նայեցեք Համասի կողմից, այո, եթե գործը հասավ Հեզբոլային, այնտեղ 100 հազարներով են գնահատում հրթիռների արկայությունը, Համասի իհարկե, Համասը որակը էապես ավելի բարձր քան Համասինն է, եւ ամենակարևորը Հեզբոլան աշխարհի ամենա մարդկային կառույցներից մեկն է։ Իհարկե նրանք մարդկային են յուրայինների մեջ, այսինքն այստեղ կա նաև իսլամի առանձնահատկությունը, որ յուրային ճանաչում է միայն իսլամականներին, և ուրեմն բոլոր դեպքերում նրանք իրար մեջ ոչ մի այդպիսի գայլային օրենքներ Հեզբոլայի ներսում չկա, նրանց հարուստները, նրանց աղքատները բացարձակապես այնպիսին չեն, ինչպես Հայաստանի հարուստները և Հայաստանի աղքատները, որ Հայաստանի հարուստը տկած ունի աղքատի վրա եւ նրան ամեն ինչ վերաբերողի։ Հեզբոլան շատ ավելի ասցի մարդկային համակարգ է, շատ ավելի կազմակերպված, շատ ավելի գաղափարական եւ շատ ավելի բաների ունակ։ Եվ միգուցե Իսրայելը կարողնա խուսափի այդ Հեզբոլայի հետ արճակատումից, եթե հասցնի քրեական գործը կապած Նատանյահու հետ ավարտին եւ վերջապես կալանավորի նրան եւ նրա գործընկերներին, կարող է կոռուպցիայի համար ուրեմն կալանավորել, բայց մենք բոլորս կհասկանանք, որ նա համաշխարհային բաշխարհական համակարգի գործիք լինելուց փորձում է հրաժարվել։